Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Եկենեք որ միանա։ Փոքր դուք ճանապարհ։ Դուք ճանապարհը քեզից են միանում մեզ մեքենաներով դուք ասում եք ջան։ Դուք ասում եք ինչի՞ դինգ են։ Այո։ Մենք առանձին չենք։ Հա։ Մենք ուղղակի դուք Արևիկին դու շուշ տարա մի հատ Արևիկին դու եկա մի պատ։ Դա լրագրողի ուրեմն ձեր լրագրողի դերակատարումները գորորեն։ Ձեր դերում հա։ Մի արա ոչ մի աուտ։ Դուք պետք չգնալ ոչ մի։ Համիսացեք ձեր լրագրողի դերը։ Արևիկին ասած թե շենքի դիմացն են այստեղ բանը նկարում։ Հա ուրիշներ հանգստանա։ Ոսում ես։ Ոսում ես նայել ասած թե շենքի դիմացն են բանը նկարում։ Եկել են ճանապարհ։ Ասա մի հատ քան կան։ Ես գրանցի չեմ արել ճանապարհ։ Ուրս բացվել է արդեն հենց բացվել է բան։ Բայ հենց նայեք դուք բացվել է։ Ես կողքը չի մագմնա։ Հանուն ես երեխեքի։ Նայեք իրենք փոքր երեխաս դեռ նստած։ Խնդրում եմ ես աթորի մի գտեք։ Ես Գնալով կենացները քաղցրանում են։ Իզաբել Աբգարյան, իմ քայլը խմբակցություն, համեցեք Տիկին Աբգարյան։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, իմ հարցը հետեգալն է, երբ ենք սկսելու փոխել 2019-ի ծրագիրը, որովհետև ես տեղյակ եմ, որ մենք այս ծրագիրը նույնպես մտադիր ենք փոփոխությունների ենթարկել։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։